Գերեզ։ Ունենան գերկով արաքսը, հայը։ Սեք արաքսը վարացամ էլ մերոն գինի։ Մերոնի սրից մազապուրս մի բուր սևան է, հայը։ Միտված արյունաչ կաշխարին այս հին։ Հայ նավարայմը։ Շուն Օսմանուի մռութը ջարդած Սարդարապատի մոխին է, հայը։ Նեմրութասարից մինչ գերված Շուշին, ֆիդայու զարկած գնդակտ է, հայը։ Հայը որոտ է, լեռնախյուր զուլալ, վիրավոր եղնիկ ու պիրկ որձակար։ Հայը սրնգի նվագ է խոսում, հայ անարիկ զեթուն սուսասում։ Անունը շուրտիս ամրացել եմ այ, կո պատությունն է տեսիբում աչքիս, վրեժը սրտիս կարծրացել է այ, բեկանում չկա էլ զորե բասկիս, բրավ։